Եթերում է ձայն մեծած գրական հաղորդումը։ Այսօր ձերուն կնդրության ենք ներկայացնում հատվածներ 5-րդ դարի խոշորագույն իմաստասեր Դավիթ Անհաղթի «Պորփյուրի ներածության վերլուծությունը» աշխատությունից։ Աշխատությունը ով Պորփյուր, պարզության աղբյուր հանդիսացավ, որում ամեն տեղ խնամք է տարված երիտասարդ ընթերցողների մասին, որովհետև ասում ես, թե դու ինքդ կարող էիր քննել և հետազոտել այն հարցը, թե այդ 5 ձայները սոսկ մտածողության մեջ են գտնվում, ինչպես կարծում էին գինիկները, թե ինքնուրույն գոյություն ունեն որպես առանձին ենթականեր։ Դու ասում ես, որ շատ ավելի խոր և բարձր մակարդակի հետազոտության կարիք է զգացվում, պարզելու համար, թե դրանք իրոք ինքնուրույն գոյություն ունեն։ Եվ քանի որ ինքնուրույն կեցություն ունեցող բաներից ոմանք անմարմին են, իսկ ոմանք ունեն եռակի չափումներ, դու կարող ես սրանց վերաբերյալ քննել, մարմիններն են նրանք, թե անմարմին գոյեր, որովհետև այդ հարցը նրանց համար նույնպես կարևոր է։ Եվ դա երևում է այն բանից, որ ստոիկյանները ամեն ինչ մարմին են համարում։ Այդ երկրածին մարդիկ ըստ քերթության կաղնուց և քարից սերմանվածները, որոնց ուսմունքը արժանի չէ փիլիսոփայություն կոչվել, եթե պարծեն կոտաբար զարդարված չլիներ անվանումներով։ Այսպես նրանք ասում են, թե միայն փիլիսոփան է հարուստ, միայն նա է թագավոր, միայն նա է երջանիկ, միայն նա է հարուստ, որովհետև բավարարվում է միայն իր ունեցածով և ուրիշ բաների կարիք չունի, որովհետև հարուստին է հատուկ ուրիշների ունեցվածքի կարիքը չզգալ, թեպետև չի երևում, որ հարուստները հարմար պահին չբացահայտեն իրենց հատուկ քնչակախծությունը։ Միայն նա է թագավոր, որովհետև հնազանդեցնում է իր դեմ պատերազմողներին, մի բան, որ հատուկ է միայն թագավորին։ Միայն նա է երջանիկ, որովհետև ինչ որ ցանկանում է, այն էլ կարող է ձեռք բերել, և ինչ որ կարող է ձեռք բերել, այն էլ ցանկանում է, որովհետև միշտ ցանկանում է առաքինություններ, որոնց և կարող է հասնել։ Սակայն պարծենալով այս սահմանումներով, իմացության բնագավառում նրանք մնացին գետնին գանված և խղճուկ, ասելով, թե բոլոր իսկական գոյերը մարմիններ են, որի համաձայն և աստվածայինը նուրբ մարմին լինելով լցնում է ամեն ինչ ողջ տիեզերքում, և այս նրանք համարում էին առավել պատվելի ուսմունք։ Իսկ իրենց կենցաղավարությամբ նրանք գերազանցում էին բոլորին, ապրելով ըստ իրենց ասացի, թե միայն փիլիսոփան է թագավոր, միայն նա է հարուստ։ Եվ ահա, քանի որ նման որոնումներ և կասկածներ ունեին արդեն հին արիստոտելականներն ու պլատոնականները, որոնք ասում էին, թե գոյերից ոմանք անմարմին են, իսկ ոմանք ունեն եռակի չափումներ, ստոիկներն էլ կարծում էին, թե ամեն ինչ մարմին է, եկեք մենք մեր կողմից ընդունված վարդապետության համաձայն ցույց տանք, որ 5 ձայները անմարմին են հետևյալ 4 պատճառներով։ Նախ, վիթխարի և փոքրիկ բաների մարմինները միահավասար չեն, ինչպես օրինակ փղի և մրջյունի գլուխը, նույն մեծությունը չունեն, ինչպես և նույն մեծության չեն Էանտի և Տիդեոսի բազուկները, իսկ սերը, տարբերի չատկանիշը, տեսակը և ձայներից մյուսները միահավասար են բոլոր այն բաների համար, որոնց նկատմամբ հանդես են գալիս որպես ստորոգյալ, որովհետև ոչ ոք չի ասում, թե փիղը ավելի կենթանի է, քան մրջյունը, կամ թե Էանտեսը ավելի մարդ է, քան Տիդեոսը։ Այստեղից էլ պարզ է, թե նրանք անմարմին են։ Ուստի պարզ դարձավ, թե անմարմին է նաև հարաբերությունը, ինչպես օրինակ կրկնապատիկը հարաբերվում է կեսի հետ, նույնպես անմարմնաբար, ինչպես և կեսը կրկնապատիկի հետ։ Երկրորդ, մարմինն ամբողջությամբ երբեք իր բոլոր մասերում հանդես չի գալիս որպես ամբողջություն, օրինակ եթե գինու սափորից վերցնես կեսը, ամբողջ սափորը չի դրսևորվի կեսում որպես ամբողջություն, մինչդեռ սերն ու տեսակը բոլորի մեջ դրսևորվում են որպես ամբողջություն։
Որովհետև մարդկությունը որպես ամբողջություն դրսևորվում է իմ եւ ուրիշ մարդկանց մեջ, ինչպես եւ կենթանի լինելը։ Ուրեմն պարզ է, որ նրանք անմարմին են։ Այստեղից էլ պարզ է դառնում, որ ձայն հասկացությունը անմարմին է, որովհետև այն բոլորի մեջ հանդես է գալիս որպես ամբողջություն։ Երրորդ, դրա հետ մեկտեղ ամեն մի մարմնի համար նրան մարմին գումարելը աճ է նշանակում։ Օրինակ, եթե մեկ կապիչ գինին լցնես մյուսի մեջ, նրա պարունակությունը կկրկնապատկվի։ Իսկ սերը, տեսակը եւ մյուս ձայն հասկացությունները գումարվելով Սոկրատին ոչինչ չեն ավելացնում, ուստի եւ պարզ է, որ նրանք անմարմին են։ Չորրորդ, բացի այդ, միևնույն մարմինը երբեք միաժամանակ չի դրսևորվում բազմության մեջ, որովհետև թեև դրսևորվում է որպես նմանը, սակայն ոչ որպես նույնը։ Իսկ միևնույն սերը եւ տեսակը միաժամանակ դրսևորվում են բազմության մեջ, ուստի նրանք անմարմին են։ Այստեղից էլ մենք իմանում ենք, որ անտեսակ նյութը անմարմին է։ Սրանով Աստծո օգնությամբ ավարտեցինք տվյալ քննությունը։ Սերի մասին։ Պորփյուրի մասասերի եւ մեր կրկնակի ներածությունից հետո ամենաբարերարի օգնությամբ ձեռնամուխ լինենք արծարծված բուն հարցերին, սկսելով սերի մասին եղած ուսմունքից, որն ավանդում է մեզ Պորփյուրը։ Նախ եւ առաջ գտնելով, որ ավելի ճիշտ բան է ձայն տերմինների համանազատման արիստոտելյան սկզբունքին հետևելը, նա քննում է համանունությունը հետևյալ 3 համանունների համաձայն։ Առաջին, քանի նշանակություն ունի սերը։ Երկրորդ, նշանակություններից որի մասին է խոսքը։ Երրորդ, նկարագրել թե սահմանել այն նշանակությունը, որի մասին է խոսքը։ Եթե որևէ մեկը չկամենա քննել հարցը համանազատման այս սկզբունքների համաձայն, նա կմոլորվի ամթիվ կասկածների պատճառով, որովհետև համանունությունը մոլորությունների եւ կասկածների մայրն է։ Եվ ահա հասկացությունների համանազատման վերոհիշյալ սկզբունքներին հետևելով, Պորփյուրը նախ եւ առաջ բացահայտում է համանունությունը եւ ասում, թե քանի նշանակություններով է հանդես գալիս սերը։ Երկրորդ, ասում է, թե այդ նշանակություններից որին է նվիրված նրա քննությունը։ Երրորդ, այդ բաները ասելուց հետո նա շարադրում է ուսմունքը սերի մասին, որը եւ քննության բուն նյութն է։ Արդ նա ասում է, թե նախ եւ առաջ սերը այն է, որն իր անունը մի բանից է ստանում եւ առաջանում, ինչպես Հերակլյանները Հերակլեսից, որոնք հարանունաբար ստացել են իրենց անունը եւ ծագում են Հերակլեսից։ Մենք ճիշտ վարվեցինք, որ ավելացրինք ծագում են, որովհետև կան մարդիկ, որոնք իրենց անվանումը ստանում են որևէ մեկից, սակայն սեր չեն կոչվում, ինչպես օրինակ Պյութագորականները Պյութագորասից եւ Պլատոնականները Պլատոնից։ Նրանք սեր չեն կոչվում, որովհետև ոչ Պլատոնականներն են իրենց ծնունդով ծագում Պլատոնից, ոչ էլ Պյութագորականները Պյութագորասից, ինչպես Հերակլեանները Հերակլեսից։ Այս է սերի առաջին նշանակությունը, որը հանդես է գալիս 3 կապակցություններում. Հերակլեսից դեպի Հերակլյանների բազմությունը, Հերակլյանների բազմությունից դեպի Հերակլեսը եւ Հերակլյաններից դեպի Հերակլյանները։ Երկրորդ, սերը կոչվում ամեն մեկի լինելության սկիզբը։ Իսկ լինելության սկիզբը ես անվանում կամ հորը, կամ հայրենիքը։ Եվ այդ ասվում է երկակի իմաստով, որովհետեւ այստեղ ինչպես հոր, այնպես եւ հայրենիքի առնչությամբ կա այնպիսի լինելության սկիզբ, որը մոտիկ է եւ այնպիսին, որը հեռու է, եւ այդ մենք կճշգրտենք մի օրինակով։ Աքիլեսի համար հայրենիքի առնչությամբ մոտիկ սեր է, երբ ասում ենք, որ նա փտիով տացի է, իսկ հեռու սեր է հանդես գալիս այն, երբ մենք ասում ենք, որ նա թետալացի է։ Իսկ ինչ վերաբերում է նրա ծագմանը հոր գծով, ապա մոտիկ սերն այն է, երբ մենք ասում ենք, թե նա Պելևսի որդին է, իսկ հեռուն, երբ ասում ենք, որ նա Էակոսի որդին է։ Երրորդ, սերը կոչվում ըստ փիլիսոփայական քննության այն, որ շատ բաների վրա է տարածվում, ինչպես օրինակ կենթանին, որովհետև այն տարածվում է շատ բաների վրա, որովհետև ասվում է և ձիու, և շան մասին, և նա որոշ նմանություն ունի սերի նախորդ 2 սահմանումների հետ։ Նախ նրա հետ, որն իր անվանումը ստանում է որևէ մի բանից, որովհետև ինչպես այն սերը, լինելով ինչ-որ մեկ բան, իր մեջ պարունակում է մարդկանց բազմություն,
Այնպես եւ կենթանին հանդես գալով որպես ինչ որ մեկ բան իր մեջ պարունակում է տեսակների բազմություն։ Ինչ վերաբերում է այն սերին, որը հանդես է գալիս որպես սկիզբ, ինչպես հայրը հետնորդների համար, ապա նմանությունն այս դեպքում կայանում է նրանում, որ կենթանին եւս սկիզբ է կոչվում իրեն ենթակա յուրաքանչյուր տեսակի համար։ Սակայն ակնհայտ է, որ ոչ սերի, ոչ էլ տեսակի մասին չի կարելի խոսել առանց տարբերակման։ Արդ քանի որ ձայն հասկացությունների մեջ կան այնպիսիները, որոնք մի նշանակությունն են, եւ այնպիսիները, որոնք բազմաթիվ, նա այժմ ասում է, որ սերն ունի ոչ թե մեկ, այլ բազմաթիվ նշանակություններ։ Այդ պատճառով նա ասում է, որ ոչ սերի, ոչ էլ տեսակի մասին չի կարելի խոսել առանց տարբերակման։ Այսինքն, որ նրանց մասին խոսվում է ոչ թե մեկ, այլ բազմաթիվ նշանակություններով։ Ոմանք կասկած են հայտնում, ասելով, այդ ինչու սերի մասին խոսելով, սկսելով նա հիշատակեց եւ տեսակը։ Կարծում ենք, որ այդ անտեղի չարեց, որովհետև նրանք փոխադարձ առնչակից են, իսկ փոխադարձ առնչակիցների համար այն, ինչ ասվում է մեկի մասին, նույնչափ վերաբերվում է եւ մյուսին։ Արդ քանի որ սերի մասին ասվում է բազմաթիվ նշանակություններով, ապա եւ տեսակի մասին նույնպես ասվում է բազմաթիվ նշանակություններով։ Այսպես սերը կոչվում այս կամ այն բաների միագումարը, որոնք որոշակի կերպով վերաբերվում են որևէ բանին եւ մեկը մյուսին։ Ձայն մեծած գրական հաղորդումն ավարտվեց։ Այսօր դուք լսեցիք հատվածներ 5-րդ դարի խոշորագույն իմաստասեր Դավիթ Անհաղթի, Պորփյուրի ներածության վերլուծությունը աշխատությունից, կարդաց Սերգուշ Բաբայանը։